Schaut, dass dein gestern Video lizenziell hoch durch der Nummer Arton. Ein Like, Shot, Lavna. Okay, спасибо. Oh, в общем-то, hoch durch Grim Instagram, ich suche für das, der mein Kind anzeigt mir ein Video. Ich teile so mit Schahek Lizenzia, Minecraft, die Larivan Vajar, aber es soll Video, ich da kava, kommen Kazar, ihre Kauschleck, hat dort Video, Jumka, Hachar, Game Lizenzia, Bolorin, hat Jutsun. Եվ հաջելի դիտում։ Ժորցս պրիվեցիկի ձետը դերքսը կապերը ու ժորցս մենք եսուր խաղում ենք ինչ-որ միատ բոմբ խաղ, հասնց ասած Crystalix-ը մեր գազան սիրած սերվերում, որի լինկը ապիսենի մո համպայման մտեք ու խաղացեք, զբաղվեք, չոտը տամ սեմ պրիվետ։ Okay, ու ժորցս մենք եսուր խաղում ենք ինչ-որ չոտը ինչ-որ բանդայից ենք, չոտը ինչ-որ ծյուրմա ենք անգե ժոգիկ ծյուրման, ես լշտո հայրեն դի բանդնա, մարդս էլի եթե չգիտեք իհարկե։ Okay, ու այս ծյոթյան, այսպես ասաց, այո, այս Նիկոլայի Պիտրովիչը, ծյոթյան, Նիկոլայի Պիտրովիչը, դոզեց, օքե, մեզ ինչ-որ բաներ ասում, մենք պտի անենք, շտոժս միլիոներ, տակ, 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 ստե ինչ-որ եսի մինչեր է տալի, կարդակ ես տես կարդացի ջոգի, որ մեզ է հետաքրքիր ոչ ման չկա, ձիպը պատմա, ոնց մենք հասանք, ստե խինք մենք, ստե ու չոտը տամ սեմ պրիվետ, ու ես տխ մի քիչ խաղացի, որ սաղ չի գիտեմ ինչ պտի իլնի, բայց եթե դու գիտեք անպայման գրեք կոմենտներում, ոպշում շատ հետաքրքիր բան ենք, բանտիս փորձելու ենք փախնենք, ինչ-որ մի ձևերով, փող աշխատելով, բանով, ոպշում, գժանոց կայֆոտ վիճակները արնելու ու ասումա, ոպշում արի հետևից այդ տղա ջան, ես էլ դե, ով բան չեմ ձեռում քաշել կյանքից, պայմանեթում եմ, որ չհանեն տպեն ինձի, լարեն, տակ, ենք գժանոց կայֆոտ տեղեր կան, նախպես ջան, Նիկոլայ Պետրովիչ ջան, չջոգի, մի աղջիկ էս Նիկոլայը, Նիկոլայ, Նիկ, նկան չգիտեմ, ոբշմ, երևի, նու, սկինից աղջիկ, ական երշնը, բայց անդեղ չգիտեմ ինչը, այս ինչ էր ասում, վայ, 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 հա, ասումա, օքեյ, օ, մենք էս րանք պտի դաբույթի անենք, գրեզի շինոք, չգիտեմ ինչ ասես, բայց վստահ էր, օքեյ, տակ, մեզի պետքա գրավի, տակ, 20 հատիկ էս ապերից, what, for what, man? Так, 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 будет краток. Ага, все, а смысл, а вакем, ничего, мес петка. Кого нерки в птичном? For what, man? Так, таба пати сахмец, вор эрева сэнс гэзан вичак нэрэ. О, ха, эл ирёкит, сэнс каранг, сэс кайнэнг. Ну, кайф кэллэри харке веревиц тэснэнг, джогэш. Лучо жо урсэс веревиц кайнэнг, ну, сирюм на джогик тэсэрана кайфу да. Так, с one minute, всё, спасибо, братанчик. Так, чорс, хингатик, так, сэнс кайн тапэт, так, санат, песо капэт, окей. Ну, сэс кайфот заданьян нэрэ сану, му, вансур приятниот бана. Ну, сэнс аса джо կայֆոտ, կայֆոտ ուսով եմ, դեկս, օքեյ, 15, 16, ոպշե, 17, 18, գազայնություն, 20, վսյո, տակ, մի սրանից ենք ուզում վերցենք, վերցնենք 20 հատիկ էլ սրանից ապետք, դեկ, օքեյ, բրատայն չիք, տակ, տավայց այս են սիրյուն, կանդենք, այս են, 8, 10, 11, 12, դու մինչև կանդում եմ ժամանակ ունեք տենեք լեկ բաժանորդագրվելու ալիքին, որ ջոգինք վերջ ինչ ալմսրա, ձեր լայքից կախված կշարունակենք մենք ես բանտի արկածները, այսպես ասաս, թե ոչ, հետե կշտո, համպայման լայքոսիքները ճտացրեք, դենքս 3, 4, 15 ատես սրենց ապետ, կու, ես ուժը ջոգ, չէ մեկ արում պատկերացնեմ ուր պետք այդհամ ջոգիք, ժողուրցս, շնորակալություն, շատ բոմբ կոմպլիմենտ էր, ձենգի, որ իշկան կարթել բանկա շան, դոլի զյարա, ու տարը ինչ-որ սխմի, ինչ ասում, մոնդի բետ, կլնաշ մեկ լավիշու, դիս մոժաշ ուլուջից ինստրումենտ, օքե, ու սխմենք ինչ-որ ուլուջից են կամ ինչ-որ ինստրումենտ, տակս, ոո, լապատ կատվեց ինձի, այս աշկի ստանմա էլի գործո, վայ շան դոլի զել նեմ իր կորյոթան ասուն էր կու վրբոտ մեն, ոքեյ, շատ շնորակալություն, տակ, ստեց ուրենք էթում, բրատ, մտեղն ասա, զադաչու յապոնիլ, իրոքի ձեզ իմ առանելիքը գող, պերեցիեմ ծիբե ստրեցից, ստրեցից, չշոք ինչ կրեց, բայց օքեյ, տակ, սմեր պախի եկաստե, եթե ես պտի պեսոք կանդեմ, բրատուխը, զաչեմ
ես եկած դա եթե պեսոկ պետի կանդեմ, ինչ ա, ստեղա բերելու ա, որ պեսոկ չկանդեմ, նում չոտը դիբիլոյց կիպրատ ուխատի, լապատքով տավին գլխին թրանք, դզեց, ոկեի, տաք, իսկ հիմա ստեիս պետք ա կանդ, ո, նո, ո, հետաք կիրա ուժը դզեց, նեսք ընսենց հեշ չի ամեն ինչ, պերիդրի տամ ձիբե ստրեցիտ, ա, ոկեի, պտի առաջ է թամ, ոկեի, նարկաման Պիտրովիչ, նարկաման Պիտրովիչ, Նիկոլայ Պիտրովիչ, տակ, օպ, ես ինչ հավ, տակ, ես չգիտեմ, բայց հավի մի, ստացա ուսև էքրան, պարևներ, տակ, խաղեցել է, չո, դզեց, Ձիրվյանն է լապոտո որգություն, ու մայ գա, դզեց, բոմբա, բոմբա, ինչ խոսք, տակ, երկե, չէ, էլ ոչ եմ ազում ուտեմ, ես ուզում եմ պրոստը ջոգ եմ ինչ կայլ է անել, ես ապշա ապզորները չեմ նայ, տակ, շտո սախետը կրքիր արնելու, ո, սիլա ստացանք, մեկ էլ ես ինչա, բուստրի, ո, սկրից իգրակով, նու դավայ սկրից իգրակով, որ չզուսնեն մեզի, տակ, ժժդյեմն է նագրադա, ամենորյա ձեր նագրադան, ո, մի դոլար ստացանք, սպասիբա, Ստիվինսն, Ալեքս Նրեսի, օքեի, զակլությոննի, այս ինչ եմ, զակլությոնը պերվինը իգրնը վրեմինի 10-30 մինուտից, ա, ես էլ ապոխտալի ժամանակ, ո մայ գադ, էր կոզար հաոր ռոպե, այի դզաց, գժանոց, գժանոց, օքեի, ես իչ ջոգինք ինչ է, թե ակ, ստեղ սենց բաներ կա, տակ, սպավնը կլավիշը պը իրեկ անգամ, օքեի, ուլուչից պրիդմենտը էտի ունը, դուք էլ իշեք ժողովուրդս, մարկեր, Market, ա, market, հենց գրում ենք market, կելը գրեք տենանք ինչ է ալնում, market, բրատանջան, ո մայ գոտ, դզես, լիք ուտելիք նրա մեզի տալցենը, այ մայ գատ, ես իչ թիվա, չոգ, ժանոց են նարա, սա կենտ հանի են նարա, ապնավից սարծիրով դվորի, ինչ, դվորի, որձո, տակ, չգիտեմ այդ ինչա, բանդի գանգ, լկերեք գրենք, գան, գղ, պերջան, հնութնի շիպկը սերվիր, ա, տզեց, տակ, ա, վսյո, օքեի, տակ, սես ստաղի շոգեցինք, այդ կանել նենց հետաք կիր բաներ չկար, կարանք հիմա բանան ենք ես, պակած այդ իգրակով այոտ ենանք ամեն մեկի ինչով ազբաղվոմ, օքեի, ու մենք է ինչ-որ մի տեղ հետանք, ասենք ումենիը, բուստեր ձենքի, պակուպքի, վրակցիը, ինչ-որ պուջուշեստյո իսկ հիմա, այսիքն ինձի պրոստը մնումա, որ ես պեսոք հավակեմ, օքեի, իսկ էտի ոնց ասկաթա շախտայից ալնում, որն էլ, օ մայ գատ, դզեզ, հաժանոս կարոչ եմ, օքեի, տաքս, ոնց ասկացա, ես ձեզ նոր ընգերն եմ, հա, պրատախ պիրական, թող Հեն, տեկ, սկազայնություն, և ինչ կան պետք է հավակեն գժանոց, տակ, 26, 20, ո, շողորդ, սեսոր ստենք, դզեց, կայվոտ, չէ, ես ես առագի մեծ սիրյուն կա հավակեմ, ես ամեն ինչ է շողովրութ ես, այո, այո, հուսամ է, դզեց, ես էլ ասվում ես չո այս իչնա, ինձի կցոմ ներքև, են էլ իմ ընգերջնա, նու ընգերջ չէ, մարդը իմ, այո, զակլությոննի ընկերը, ով իրում այնձի ներքև, դզեց, ու կայվենա, որ գրավիները չի ինգնում գլխի, արա բրատող, տի պալուչիլ պիրիվոտ, ադ դբրիաչկո, what? What? Չէ, դուզեց, ինձ ճանաչեց, թե, մերսի, thank you, կել եք գրենք, այսենց, թե ոնց էր գրվում, չէ, այսենց էր գրվում, thanks, okay, դուզեց, 5000 դոլար ունենք զա կայվը, իսկ ես ճանով ինչ են անում, ո, լուչից առուժ է, դուզեց, կարանք ուն սխորը մանատ դեց մեր ապերը, Դովայ, ո մայ գատ, դզեց, տեկս, դովայ իշյո, միատել ենք ուզում, չեն կարա, ես ինչ էր է ասում, որ ուրովին մեկի թե բալանս 20 դոլար, տրեբույցը ուրովին էրկու, ա, ուրովին է պետք մեզի, բայն ատնա, այսքն մի կիչել են կանդում, մինչև ուրովին հայտնա բերենք այսպես ակելեք, ո մայ գատ, արա ծանվումա վրես կենթանին, կելեք այստրախ սենց սիրուն մեջ համար, ավիրենք տաքս, պրատան, խնդրում եմ միավիրի ինձի, խնդրում եմ միավիրի,
Так, այսենց շուտ գազանավարի վիճակ ժողովուրդս, ոչ մոլոդ էց մարդը ջոգիք, ինձի ճանաչեց, կամ չգիտեմ, կամ, նու, չգիտեմ, մել գրիման պաժալուստ, ինչ պաժալուստը, ինչ, առա ես գժվակ հելը կիքրոքների, ինձ կրիծանենք, էթի ամենա ճիշտնա, այո, որովհետև սպանում են իրանք, ա, շատ լավներ, սպասիբը բրտանչիկ ջան, շատ շուտ շուտ շնորհակալություն իհարկե, բայց դու ինձ խանգարում ես ոնց որ, այո, ոչ մոլոդ ես տղուն ջոգի 5000 փող զակայֆ պրեստը բում բում չշպրտեց ու տենց գազայնություններ եղավ, վսյո, կայֆոտա ժողովուրդս ու սենց էթում ենք էլի մեր ամար, նենց գազանավարի ու չոտը տան վսեն պրիվետ, կայֆոտ, կայֆոտ, դե ոնց որ ասում ա, սենց հավես չէ էլի անկափորելը, փորեմ ժողովուրդս ես կան բլոկը ու կշարունակենք լայքերի չմոռանաք։ Ժողովուրդս հինա պարծա համարը նայք 780 բլոկ, օրը աննորմալ է, նարա մի ժամը կայնած արա, փորում եմ գժանոց, ժողովուրդս կարոչի գժանոց, ու ինչ ասեմ, մնաց 12 հատիկ բլոկ, ընդամենը ցեխ են մնացած արեցի, ճիշտ է, ինչ-որ ստալովկա բացվավ, փակվավ, չգիտեմ, էտի շկապուններ, բայց դզզեց, ատկրությունով է լակաց է, նովի լակացիա բացվեց, էտ լտարնա, անյա, լտարը չի, մամ, օքեյ, օքեյ, տաքս, մեզի սունկա պետք, ձզա, հավ, կամ զենյ, կամ զենյ, 1040 հատ, չերնազյոմ, 1040 հատ, գրիպ 378, չէ սրամ կենթանի եմ, պրոստ, արան ոնց կարաս ենց բանելի, պրադացյո, դուզը, այ, կայֆոտ, որ այն տղ եմ, որ մեզ հետ կամ փող տվեց, աննորմալ կայֆոտ տղ այդ ասեց, ինքը 5000 տվեց, եթե ես քան մի ժամ քանդելով համարյա, ասկի 100 դոլար է չեղավ, օմայ, 100 դոլար, լավ, հինգո, հալալա, ռիսպիկ տոսիկ, օքի, դզեց, ու կարանք էլի յուլու չի տանենք ժողովուրդես, այո, սենց ենք անում, ու դաժը էլի կարանք անենք, ասա որ անյա, բվետ, բվետ, օքեյ, տակ, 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 օքեյ, իսկ հիմա կելեք բան անենք, մենք հաց ուտենք, նախ, օրա, միրոպ են, ստալով կապերը, որ բացվի, կայլա ուտելի կարնել, որտև ես ոնց որ նամյոք պոյն էլ, էլի ջոգիր, ոնց որ ասմա, օքեյ, տակ, սարձերովկը, մարձյո, Պամոեմում, այո-յո, պամոեմում ես է, տակ, նազի պրադայց, պրադայց, այսի բաններ, օքեյ, տակ, սրանցից, տակ, օքեյ, տոք կիրա, հետաք հրքիրա, ինչ մոմենտ աստը, տակ, սնայք, ոչ մի բան չի ավելանում, խի, որդով չոտը ինչ-որ մի բանը սխալ եմ անում, For what, brat? For what? Так, ես էլ չի ավելանում, ես էլ չի ավելանում, так, իսկ ինչի չի ավելանում, կելը կելը կտեից կսենք, զակուպ կա, ինչ-որ նոր պրիդմետ կարան կարնենք, ումենի է, так, ումենի է, ինձի տենց չեմ ուզում, բուստյար ձենք, պակուպքի, ոտ, պակուպքի ժողովուրդես, կարծի բանդա ինչ-որ, նենք նենք սարձի ռովկա, թե գրիայց միրիայց, օքեյ, մեկ էլ վկլուչից ավտապրիշկու, վկլուչ ավտապրաժարկու, առնչ պրիշկու, ես ինչ հարի ես, վայ, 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 օքեյ, բայց ես տենց է չջոգեցի, խիչի թողում ինձի բանանում, տակ, աշկեզ ես պտի ինչ-որ տապոր մապոր արնում, նու, ծիպը տապոր է սրա համար, բայց էդ որդության արնում ժողովուրդս, էտի հետաքրքիր է ես լիչո, էտի հետաքրքիր է, իրոքից հետաքրքիր է, ստե ես իմ ինչ բացվավ, տակ, ես սրանք չեմ կարում, ուլուչի սապոգ դո 14-ը ուրովնյա, սապոք չունենք մենք, իսկ ոնց արնենք սապոք, հենց է տա հետաքրքիրը, տաք նայք ումենի է, բայց ասենք սապոք ոնց են արնում, այա նիզնայու էլի, ոնց որ եթե դու գիրեք անպայման գրեք կոմենտներում ժողովուրդես, տաք բուստեր բլոքը, բուստեր մոնստրով, բուստեր դենիք, այդ կիրաբան չջոգա, տաք բուստեր բլոքը, նու լվոր
Բանջ ժողեցնեք, պակուպկեքից տեղից ինչ-որ բաներ է ասում առնենք, չէ, ես նրանց չեմ ուզում, ես ուզում եմ չիստը տապորիք, բրատուխը, չիստի տապոր եմ ժողորդս ուզում, որ չգիտեմ խիպես չմ կարում ստաննամ, կարողա էթանք հետ մեր քաղաք, տակ որն էր մեր քաղաք, տակ նիդաստուպին, են մեր սովորական քաղաքը որն էր, տեկ, միրոպե, մենք ստեղ ինչ էին գրեք, մարկետ, ոտ, մարկետ պտի մտնես ուստե տապոր մնգաս, չո, չջոգինք, օքեի, տակ տապոր երորդ լևելը լով է ծախվումա, օքեի, պոյսկ, նյե, նինա դը պոյսկ, ոնց որ ասումա, ժողովուրդս էլ փորձենք սենց, տակ, Помощ обновить сортировку. Так, а Сашки студент канал, не смечев топор бери. Батхи топор хэнц. Лав, окей, келек сэнц анэк же уртэс. Аре, амирёпэ, стэпэ дика. Аре, са кентэнни ем, ес дэзэц. Басунг ванц энк хавакум. Лав, а... Ну, амик, дэзэц. Лав, кайвара дуке лимэцак же уртэс. Так, окей, инзо хавор, кайфото распасвам. Ուժս կարոչ գավերը ժողովուրդս նում, չգիտեմ ես կան փորելի իսկականում հնարավորը թե չէ, բայց փորձեմ փորել, չգիտեմ, Oh my god, դասեց պրոստը 10,040 հատ, հետի քանի միլիարդ հատ ստակը դասեց, Հետի վապշը չտզեց, ես լիչո, այդ քանը ոնց պտի փորեմ, ես սամնի պանի մայու ոնց որ ասմա ժողովրութես, բայց ոնց որ սենց էլի փորենք տենանք ինչ աստացվում, ու ոնց որ կանդիպենք ձերը, թենց որ հուսով եմ, որ կփորեմ, գնացինք, բայց իրոքիս լայք է դրեք, որ թե ֆազր կարոսնատ փորել, դի աննորմալություն պրոստ, ես ձեզ լուրջ եմ ասում Դիակ ժողորդս ես փորմ եմ եկ էլ սենց նամակ եկավ, ասմա ուրա, նում, թարգմաբար ասմա հոգնեցի, մի երկու ժամ կնենք նով շարունակ եմ, բայց յանի պանի մայու, հետի ոնց հակատարվում, ընդհանրապես եմ, որ վապշը չեմ ջոգում, ոնց ենք Այս ինչա վրակցի է, ա, նյե, չի ծույս տալի ու դրամար չգիտեմ, ժողորդս գրեք կոմենտներում ոնց են կնում կամ կարող այդ ինքնիրենը կատարվում, ոկեի, դե, ոնց որ հուսում ձեզ դուր է եկավ, ոպշը մինի գեմը կայվոտը պրոստ ահավոր շատ փորել